Սասունցի Դավթի արձանն արդեն 60 տարեկան է։ 6 տասնամյակի ինչ հպարտորեն կանգնած է Երևանի երկաթուղային կայարանի դիմաց, հենց Սասունցի Դավթի հրապարակում։ Տեղը բավական հետաքրքիր ընտրվեց, որտեղ այն ժամանակներում կայարանը դա կենտրոնն էր եւ մեր դարպասներն էին, եւ կարծում եմ, որ ինքը այս հրապարակին դարձավ տեր։ Մենք մեծանում ենք, իսկ Դավիթը մնում է այնպես, ինչպես կար, ինչպես 59-ը թվին դրվեց։ Սասունցի Դավթի արձանը Երվանդ Քոչարի գլուխգործոցներից մեկն է, որի պատկերը տարիներ շարունակ զարդարեց մետաղադրամներ, մետրոպոլիտենի ժետոններ ու դարձավ խորհրդանիշ Հայֆիլմ կինոստուդիայի համար։ Առաջին իսկ օրվանից Դավիթը մխրճվեց ժողովրդի սրտի հոգու մեջ եւ շատ հարազատ դարձավ։ Շատերին թվում էր, թե Դավիթը միշտ էլ այստեղ եղել է։ Էրեբունու բնակիչների համար Սասունցի Դավթի հրապարակը դարձել է զբոսանքի ու հանգստի ամենահաճելի վայրը։ 40 տարուց ավելի բնակվում եմ այստեղ եւ շատ հպարտ եմ, որ Սասունցի Դավիթի արձանը հենց այստեղ է գտնվում։ Շատ լավ կոթող է։ Հաճախ գալիս ենք, ման են գալիս, զբոսնում ենք։ Ծամը շատ տպավորիչ է եւ շատ գնահատելի, որ ի վերջո իմ հայրը կարողացավ ստեղծել այն, ինչ որ երևի թե սպասում էր ժողովուրդը։ Սասունցի Դավիթն իր հեքիաթային ձիու Քուրկիկ Ջալալու հետ միասին կանգնած է ճարտարապետ Միքայել Մազմանյանի հեղինակած պատվանդանի վրա։ Այս քարերը, որ դրվել են, աչքից առաջ է, թե ոնց կրանով այդ մի քարը դրվեց։ Քոչարը ժամանակ առ ժամանակ գալիս էր արձանի մոտ, մենք էլ էինք գալիս։ Մենք այն ժամանակ էլ միշտ նշում էինք ընտանիքով Դավիթի ծննդյան օրը։ Առաջին հայացքից թվում է, թե ոչ մի յուրահատուկ բան չկա, սովորական արձան է, բայց այն իր չափերով ու մտահղացումով բոլորովին տարբերվում է այլ քանդակներից։ Այն հատուկ է հենց Երվանդ Քոչարին։ Մի քիչ պետք է պահեստ ունենաս հոգու և մտքի մեջ, որ կարողանաս կարդալ, ինչ է դուր այսքան մեծ, ինչ են ոտքերը բարձր, ինչ է Դավիթը դուր այսպես բռնել, դրանք բոլորը պատմություններ են։ Այստեղ ոչինչ հենց այնպես չի արվել, ամեն ինչ իմաստ ու խորուրդ ունի, ինչպես եւ ձիու սմբակների տակ ժայռի մի անկյունում տեղադրված բրոնզե թասը, որը խորհրդանշում է հայ ժողովրդի համբերության բաժակը, որն այնքան է լցվել, որ սկսել է թափվել, դրա համար էլ Դավիթը որոշում է դուրս գալ թշնամու դեմ։ Ամեն ինչն է եկել հանճարեղ, բայց սա է Դավիթի թուրը բռնելը, ոչ մի տեղ չեք տեսնի արցան, որ թրով մարդը թուրը այս ձևի բռնի, որտեղ թուրը ոչ ոք չի բռնում այս դիրքով։ Դավիթը քանի որ զինվոր չէր, գյուղի մարդ էր, նա դուրը բռնում է նաեւ ոչ որ գերանդին է բռնում, նա ավելի շուտ խոտ է հնձում։ Պոչը ինչի այսքան մեծ, Սասունցի Դավթի ձին ախորի ձի չէ, դա կախարդական հեքիաթային հրաշք ձի էր, նա անգամ խոսում էր, ինչի սանձ չունի Քուրկիկ Ջալալին ձին, ոնց կարելի էր խոսող ձիուն սանձել։ Երվանդ Քոչարը Դավիթի դեմքը նմանեցրել է Միքելանջելոյի Դավիթին, իսկ ինքը Ռուբեն Քոչարը Դավիթին նմանեցնում է հորը Երվանդ Քոչարին։ Բազմաթիվ քարկոծումներից ու քննադատություններից հետո Սասունցի Դավիթը մնաց կանգուն, հպարտ ու անհաղթ։